Ába, ja sam mrt sred Boga. Martinči. Levna reka. Neke to kusim. Bat. Ar te nam već par zelo, jes kusim na reki jedu. Jes... Jes es kažem onak... Te hoš če ikat nom. Ar te se kura već par sunice. Lav. Jes ga nam. Ինչ էիր մտածում այն ժամանակ կամուրջի վրա? Շատ բան։ Այնքան բան էի մտածում, մտածում էի, որ ամեն ինչ էր այն ժամանակ, որ ոչ զգում ես, ոչ մտածում, ոչ տեսնում, ոչ էլ լսում։ Լիզ, ինչ ա կատարվում քեզ հետ։ Խնդրում եմ ասա։ Ես վախենում եմ, վախենում եմ, որ բան կորոշես անել ու ոչ ոք կողքից չլինի։ Հանգիստ եղի, ոչ մի բան չլինի, բայց ես գնամ էլի արդեն։ Արդեն։ Հա, ուշը։ Կլինի քեզ զանգի։ Զանգի։ Ինչ։ Ամեն անգամ, երբ հարցնում եմ քեզ զանգեմ կամ հանդիպենք, չոր անվստահ պատասխան եմ։ Եթե չուզեի, չէի ասի, որ զանգեիր։ Ես չեմ ասում, որ չես ուզում։ Ուղղակի անվստահ ես խոսում։ Երբ մտածում ես, որ մենք կհանդիպենք, հետո ես կսկսեմ քեզ դուր գալ, ծնողները դել չեն թողի, որ մենք հանդիպենք։ Մարի, արի, գնում ենք։ Ես իհարկե պարզ լսեցի, որ դու ես այդ գումարը վերցրել։ Բայց խնդրում եմ մեկ անգամ էլ կրկնես։ Դու ես վերցրել գումարը։ Ապա։ Ինչու տղաս։ Կարող ես ինձ պատճառ ասել։ Կներես, պա։ Նարեկ, ես ուզում եմ հասկանալ, թե ինչն է քեզ դրդել նման արարքի։ Ես քեզ հետ շատ երկար մեծ մարդու նման խոսել եմ։ Այդ երբեք ընկրոս չի անցնում, որ եմ տղան, կարող եմ դարակից փող վերցնել, առանց ինձ հարցնելու։ Չէ, դու որևէ բանի կարիք չունես, Նարեկ։ Դե դարել ես նրա համար, որ մեղադրենալային։ Չէ, պապ, ես ձեր համար չեմ վերցրել։ Բայց ես ուրիշ պատճառ չեմ տեսնում, որովհետև այն սկզբից Ալան քեզ դուրս չէր գալիս։ Պապ, ես փող էի հավաքում, որ նոթբուք առնեի։ Տատին էլ էր ինձ մեկ-մեկ փող տալիս, մաման էլ, ու ես էլ փողը հավաքում էի, որ առնեի իմ սենյակում պահեի։ Պապ, նախ, ես լոգիկ եմ միասը, պետք չի։ Ես մշտ զերեցած եմ նարեկ օրարքի վրա։ Մտքով չի անցնում, որ իմ տղան կարող է գողություն անել իմ դարակից։ Ես դուք հասկանում ես, թե ինչ վիճակի մեջ դրեցիր մեզ բոլորիս, Ալային հատկապես։
այդ մեղադրել են նրան գողության մեջ։ Այդ այդ խեղջկինը ոչ մի բան չէ արել, Նարեկ։ Հասկան մեզ ինչ արեցիր։ Կներես, պապ։ Երկե կներեմ, Նարեկ, կներեմ, կներեմ։ Բայց ու շատ վատ բան ես արել։ Մեն լավ է, որ մեջիտ այնքան ուժ գտար ու խոստովանեցիր, որ մնա մենիչ դեռ կորած չէ։ Հետո իզնից չէ, որ պիտի ներողություն խնդրես տղաս։ Լավ է, որ մայրդ եկավ։ Դեման ավենք ասա այն ամեն ինչ պատմեցի ինձ։ Մամա, ես եմ վերցրել սենյակից այդ փողը։ Իմ հասկացար, Լիլիա։ Իմ հասկացար, թե ինչու ասում Ալային ոչինչ ասես։ Նարեկ, Նարեկ, ինչի ես արել։ Նարեկ, ինչի համար։ Նույն ժամը, իմ այլի նվնվալու ես, չէ, չեմ ուզում գնա։ Չեմ ուզում գնա։ Հա, չեմ ուզում գնա։ Չես ուզում, բայց… Բայց ուշա։ Իսկ չես ուզում ինձ հրավիրես ձերտում, համել ծնողներիդ հետ կծանոթանամ, հա։ Հիմա։ Հա, գամ հորոց հետ խոսամ։ Ինչ խոսես։ Եմ որիշ, ասեմ, որ մենք միասին ենք, որ ինքը տենա, էլ իմանա այդ մասին։ Չա, կեզ դուրա գալի, ուսնց գաղթն ենք հանդիպում։ Չէ։ Բայց անհարմար չի։ Մարիշ, ինձ թվում է, որ ճիշտ գտնի, որ ես կոր հետ խոսամ։ Հա, բայց հիմա չէ։ Ինչ կլինի, որ կեզ կբարձրացնեմ վերև։ Չէ, կամա չէ։ Ինչ եղե, Մարիշ։ Ոչ մի բան։ Դե չոր բան կա, որ ես չգիտեմ։ Չէ, ոչ մի բան չկա, դու ամեն ինչ գիտես։ Բա։ Ուղղակի պապային դուր չի գա, որ ես ընկեր ունեմ։ Ինձ թվում է ճիշտ կլինի, որ ես մի հատ իր հետ խոսեմ։ Հա, բայց իրանք մտածում են, որ ես փոքր եմ։ Ավելի լավ է մի քիչ սպասենք, հա։ Ոնց կուզես, փոքրիկ աշակերտուի։ Մեղացար։ Չէ։ Հաստատ։ Չէ, ինչ ստիլ եղա։ Դեմ հատ չպտալա։ Ավելի շատ։ Կզանգես։ Անպայման։ Իմա խելոմ գնա։ Հայրս։ Հայրս հիմա ընդհանրապես տեղյակ չի ինձնից։ Հետ խոսես, եթե